Պարոն Սիմոնյան, ես խոսում եմ իմ նկատմամբ քրեական հետապնդման մասին եւ սա մի երկիր է, որտեղ չի կարող կոլեկտիվ պատասխանատվության, քրեական պատասխանատվության հարց արծարծում։ Ես խոսում եմ ինձ ներկայացված, իմ վերաբերյալ ներկայացված միջնորդության մասին եւ հորդորում եմ ձեզ հնարավորինս շուտ դնել քննարկման, որպես այդ լիազորությունը ունեցող անձ առաջարկում եմ, որ հնարավորինս շուտ քննարկվի եւ այս ջուրը ի վերջո, այս ապօրինությունը ի վերջո հանրությունը ավելի շուտ տեսնի, թե ինչպիսի քաղաքական հետապնդում է սկսվել իմ նկատմամբ։ Պարոն Մինասյան, նախ մեկ ասում եք ափալ-թափալ, մեկ ասում եք եկեք շուտ քննարկենք, նախ կողմնորոշվեք, հիմա ափալ-թափալ եք ուզում, շուտ եք ուզում, թե չեք ուզում ընդհանրապես։ Իսկ ինչ վերաբերվում է որոշում կայացնելուն, հարգելիներս, դուք ունեք խորհրդում տեղ։ Այդ խորհրդի նիստերին չեք մասնակցում։ Եկեք եւ ձեր կարծիքը, երբ որ վատառողջ չի, երբ որ այդ հարցը լինում է, եկեք խորհրդի նիստի ժամանակ ձեր կարծիքը ասեք։ Դուք խորհրդի նիստին չեք գալիս, արդեն որերորդ տարին է, գալիս եք 1000-ից 1, կարամ ասեմ, որ դեպքերում եք գալիս, բայց կարծում եմ դուք էլ չեք ուզենա, որ բարձր ասեմ, որ դեպքերում եք գալիս։ Եւ հիմա բողոքում եւ նեղսրտում եք նրանից, որ մենք օրակարգը սենց ենք դասավորել, նենց չենք դասավորել։ Կարծում եմ առնվազն լուրջ չի, պարոն Մինասյան։ Ես պետք չի հորդորել, դուք ընդ տեղ ունեք, եկեք ձայն վերցրեք, ասեք մենք առաջարկում ենք այսինչ բանը, խորհուրդը նման որոշում է կայացրել, որպեսզի հաշվի առնելով ծանրաբեռնվածությունը եւ հարցերի քանակը եւ ինչպես արդարացի ասացիք, որ մենք սահմանափակում ունենք օրերով, մենք նման որոշում ենք կայացրել։ Ես կարծում եմ, որ մենք մոտ ապագայում, այսինքն չի ընկնի դա բանից հետո, արձակուրդային շրջանից հետո, շատ արագ մոտ ապագայում գալիք նիստի ժամանակ այդ հարցը կքննարկենք, մի անհանգստացեք։